Սա Եղիշե Չարենցի 13 արշենքն է, որի 8-րդ բնակարանում բռնկվել է հրդեհը։ Հիմա արդեն միայն սևացած պատերը, ծխի հոտն ու կապարակնիկված դուռն են փաստում կատարվածի մասին։ Հարևաններն ու շենքի մյուս բնակիչները Շիրակի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը հազանգել են սեպտեմբերի 25-ին ժամը 21:05-ին։ Զգալով ինչ-որ հոտի զգացողություն այրվածքի, Բարձրացել եմ վերև, որ սկսվում է մեծ հրդեհ փոցով։ 21:06 րոպեին կանչի վայր եմ ելնել Գյումրու շեշփրկարական ճոգատից մեկ մարտական հաշվարկ։ Մուխ ընկել էր շեշ կնամնա։ Խշպաժանները չէին գնա, թակտակ կեշտային։ Եկա տեսա մուխ էր, ծուխ էր, հոդը կուկար։ Սեսին ճղել քթորս ինքսավ բաժար ընկել նես։ Էս արանքից ծուխ դոսկուկա ու լուսամուտներից։ Հրդեհ մեգուսացվել է ժամը 21:48 րոպեին, հանգեցվել 22:05 րոպեին։ Հրդեհի հետևանքով այրվել է նշված բնակարանի ննջասենյակից 12 մետր մագերեսով, ուրեմն ննջասենյակի գույքը եւ անգողնային պարագաները։ Փրկարարների կողմից կոտրվել է նշված բնակարանի դուռը եւ տանը հայտնաբերվել 1969 թվականի ծնված Հակոբյան Լեռնիկի տին։ Հանեցին դիագը, ստեղ դրեցին ու այդ երեքանն ու կնաց։ Լեռնիկ Հակոբյանն այս բնակարանում է ապրել կնոջ եւ երկու որդիների հետ։ Վերջիններս սակայն 3 ամիս առաջ հեռացել են տանից։ Իրանք ստեղ չեն, չգիտեմ որտեղ են։ Ահագի վախտը չկան այն։ Թե ինչ է պատճառը, ինչ է, դուք ես չգիտեմ։ Ըստ հարևանների տղամարդը մշտապես տանակը ձեռքին է ման եկել եւ տարօրինակ վարքագիծ դրսեւորել։ Շենքի բնակիչների հետ էլ շփում բացարձակ չի ունեցել։ Մենք մի խանութ կերտակ ու կայ դեմ նկատել իրան ու սովորել ուրիշ բան չեմ տեսել։ Ինքը տան են դուրս է եկել բկելոր, սաղոր տան մեջ է նստար։ Նույնիսկ թաղը դուրս չի եկել։ Ինքը իր տունը, կենը շենքի տարբե ֆրաշք ու կար տունը։ Մարդը կենոջ շապատներով չէ իշտեսնե իրեսը։ Լեռնիկը 10 տարուց ավելի է ընտանիքի անդամների հետ բնակվել է նշված շենքի կտուրային հատվածում գտնվող բնակարանում։ Գյումրու քաղաքապետարանի համապատասխան թույլտվությամբ է անօթևան ընտանիքը հաստատվել այդ հասցեում։ Առաջացած հրդեհը մարվել է 4 տոննա ջրի օգնությամբ, ինչն էլ վնաս է հասցրել նաև շենքի մյուս բնակարաններին։ Ջրերից ամբողջ գույքը փչացել է եւ հատակն է փչացել բավականին մեծ քանակությամբ ջուրը վնաս է տվել։ Չէի թողար պաստողային ջուրը, բայց որ մտածի քանակը շփրնգվի, շիլավ լցեք հետո ռեմոնտ կենեք, խնդացին։ Հրդեհի բռնկման պատճառները ճշտվում են, տարվում է քննություն։ Դեպքում զբաղվում է Շիրակի մարզի քնչական բաժինը։ Նազել Էլբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։